Պարոն Բաղրամյան, հիմա այս օրենքի ընդունման արդյունքում մենք իսկապես գործում մեխանիզմներ ենք ունենալու մասնավորապես հանքարդյունաբերության ոլորտում իրական սեփականատերերին իմանալու, նրանց մասին տեղեկությունը մատչելի դարձնելու առումով։ Այո, մատչելի է դառնալու ամբողջ տեղեկատվությունը, և բացի այդ նաև մտնում են մեխանիզմներ, պարոն վարչապետ, որ եթե հայտնաբերվի, որ իրենք թաքցրել են այդ տեղեկատվությունը, դա արդեն հիմք է հանդիսանալու թույլտվությունը կասեցնելու կամ ընդհանրապես զրկելու այդ իրավունքից։ Հիմա մի քանի ամիս առաջ, հիմա այս կոնկրետ ժամկետը չեմ հիշի, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ինձ մի ուսումնասիրություն էր ուղարկել, որտեղ ասվում էր, որ Հայաստանի հանքերի մի շատ մեծ մասը, եթե չեմ սխալվում, կարելի էր ասել նույնիսկ մեծամասնությունը, իրենք որպես սեփականատեր գրանցված են օֆշորային ընկերություններ, հետո այդ օֆշորային ընկերությունները ուրիշ օֆշորային ընկերություններում և այդպես շարունակ։ Ես այդ գրությունը, եթե չեմ սխալվում, գլխավոր դատախազությանն եմ հասցեագրել, թե չէ։ Հա, էներգետիկայի նախարարի ձեզ եմ հասցեագրել այդ գրություն։ Հիմա, բայց այդ գրությունը ինչի՞ մենք չենք տալիս իրավապահ մարմիններին, որպեսզի ուսումնասիրեն դա։ Այդ դեպքում կարծում եմ արժի համենայն դեպս այդ գրությունը վերահասցեագրել գլխավոր դատախազություն, որտեղ այդտեղից տպավորություններ, որ Հայաստանի հանքերի մեծ մասը համենայն դեպս կառավարվում է մի կետից, և դա ինքնին տարօրինակ փաստ է, կարծում եմ մեր իրավապահ մարմինները զբաղվեն դրանով։ Համենայն դեպս այս օրենքի ընդունումից հետո նման իրավիճակների վերաբերյալ, թե պարզապես, երբ որ տեղի ունենա բացահայտում, որ չի հայտարարագրվել բարձրաստիճան պաշտոնյաների կողմից, այդ դեպքում նոր առաջ է գալիս որոշակի պատասխանատվություն, հա՞։ Ինքը պարտավորություն է մտնում, պարոն վարչապետ, և պարբերաբար պետք է հրապարակեն, հենց որ նույնիսկ օֆշորային գրանցված ընկերությունները մինչև ֆիզիկական անձ պետք է բացահայտեն իրենց սեփականատիրոջը։ Այսինքն, եթե ինչ-որ ընկեր… Համեցեք… Պարոն վարչապետ, փաստացի մեխանիզմները ներդրված են այնպես, որ ընդերք օգտագործողները, լիցենզիա ունեցողները պետք է բացահայտեն իրենց իրական սեփականատերերի, և եթե ստուգման հետևանքով պարզվում է, որ այդ տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում, պարոն Բաղրամյանը արդեն իսկ նշեց, որ մենք արդեն հնարավորություն ենք ունենալու կասեցնելու կամ առհասարակ ետ կանչելու այդ լիցենզիան, այսինքն այդ հնարավորությունը ստուգելու մենք նույնպես ունենք, այդ մեխանիզմը ներդրված է։ Լիցենզիա ունեցող այսինքն ՍՊԱ-ն բացահայտում է, որ իր սեփականատերը օֆշորային գոտում գրանցված այսինքն ընկերությունն է։ Մինչև վերջին ֆիզիկական անձը, այսինքն օֆշորի, օֆշորը տենց մինչև վերջ։ Բայց ինձ հուշում են, որ այդ գրությունը քնչական կոմիտե էլ է գնացել, պարոն Գրիգորյան, որ բան կարող եք ասել։ Պարոն վարչապետ, կա նման գործ, Վայգոլդի հանքարդյունաբերական այդ ֆիրմայի հետ կապված։ Շատ լավ, եթե համեն դեպս, եթե այդ գրությունը չի հասել իրավապահներին, կարծում եմ պետք է հանել և հենց այսօր ուղարկել, որովհետև այնտեղ շատ կարևոր տեղեկություններ կան, որոնք ստուգման կարիք ունեն, այս շատ կարևոր արձանագրել, որոնք հավելած ստուգման… Լավ, շատ լավ, խնդրեմ այլ հարցեր, այսինքն վստահ ենք լինում, որ մինչև վերջին ֆիզիկական անձը, որը մի քանի կոմբինացիաներով օֆշոր ստեղծել, մեկ այդ վերջին մարդուն մենք գնալու ենք և գտնենք։ Դա պարտավորությունն է ընդերք օգտագործողի ներկայացնել, եթե այդ տվյալները ճշգրիտ չեն լինի, մենք արդեն հնարավորություն կունենանք լիցենզիան հետ կանչելու։ Շատ լավ, խնդրեմ այլ հարցեր։ Այլ հարցեր չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։